Աստծո զոհը կոդրած հոգին է, կոդրած ու խոնար սիրտը, ով Աստված, թուն չես անարգեր։ Ճշմարիտ երկրպագողները երկրպագություն պիտենեն հորը հոգիով և ճշմարտությունով։ Վասնզի հայրն իրեն ABBC երկրպագողներ գուզե։ Աստված հոգի է, և իրեն երկրպագողներն պետք է որ հոգիով և ճշմարտությունով երկրպագություն ունեն։ Անշարժ թագավորությունը արածը լալով ամուր բռնենք այն շնորհքը, որով զասված բաշտենք հաջողական կերպով, ակնածությամբ և բարեպաշտությամբ, վասնզի մեր Աստվածը մաշով գրագ է։ Բարի է քահանալ դերոճմեն, ու Սամոսը սերկու անվանդ, ով բարձյալ, արդվանց քու ողորմությունը, ու կիշերները քու հավատարմությունդ պատմել։ Ինչ հատուցանեմ դերոճ, անոր բոլոր ինձի ըրած բարությանը փոխարեն։ Փրկության բաժակը պիտի առնեմ ու դիրոջ անունը պիտի կանչեմ, իմ ուխտերս դիրոջ պիտի հատուցանեմ իր բոլոր ժողովրդին առջև, կոհության բադարակ պիտի մատուցանեմ քեզի ու դերոջ անունը պիտի կանչեմ։ Դիրոջը դվեք իր անվանը փառքը, ընծա արեք և անոր առջև եկեք, սուրբ հանդեսով դիրոջ երկրպագություն ըրեք։ Շնորհակալություն զոհե Աստուծո ու քու օգտել կդարե բարձրելույն ու նեղության օրը ինձի կանչե, ես քեզ պիտի ազատեմ ու տուն զիս պիտի փառավորես։ Քեզի հայտնեց ով մարդ, թե ինչ է աղեգը ու դերը քեզ մե ինչ կբանչե, բայց միայն իրավունքն են, ողորմություն սիրել ու խոնարհությունով ու Աստծո թեթը քալել։ Ես ողորմություն գուզեմ և ոչ թե զոհ, ու ողջագեզներն ավելի Աստուծո գիտությունը։ Քու դեր Աստվածդ քեզ մե ինչ կբանչե, միայն թե քու դեր Աստծմետ վախնաս, անոր ամեն ճամփաներում մեջ քալես և զանիկա սիրես, ու նաև քու բոլոր սրտովդ ու քու բոլոր հոգվովդ քու դեր Աստվածդ բաշտես և դիրոջ պատվիրանքները ու կանոնները բահես, որոնք ես այսօր քեզի կպատվիրեմ, որպեսզի քեզի աղեգը լա, քու բարձանքդ անիկա է և քու Աստվածդ անիկա է։ Բաշտենք քեզ ետնավոր Հայր, այս բաղուն և մեր բոլոր ձայները իրար կմիացնենք և կմիանանք այն միլիոնավոր սուրբերուն, շտակներուն, որ քու կայ ճուշտ են այս բաղուն։ Ընտրեմ որ մեզ ալ մաքրես և այդ սուրբերու վիճակին հասցնես, մեր շրտները, մեր սրտերը, մեր մտքերը և երբ քու առջևդ կգնանք, կրնանք համարձակությամբ քեզի աղոթել, քեզ պարապանել, որովհետև դու այդպիսիները կսիրես, անոնց ձայնը կլսես, անոնց պաշտամունքը կընդունիս։ Այս բաղում կուզենք քեզ բաշտել մեր խոսքերովը, մեր երգերովը, մեր ձայներովը, մեր մտքովը, մեր զգացումներովը, մեր մտածումներովը, ընդունե մեր պաշտամունքը, արժանի ես պաշտամունքի, Սուրբ ես Տեր, կսիրենք քեզ, բանունով Տեր Հիսուս, խոսինք քորը Տեր, ամեն։ Տնանք նստի։ Շարունակենք Տերը բաշտել մեր երգերովը, Եվանգելիությամբ և երանտով երգենք։ Դիկարի կորստեր պիտեքենք այս առավոտ, պիտեքենք առաջինը 775 մեր երկարաններում մեջ, 775-րդ երկը, վարեզիս հոգով դեր վար բահեզիս, 775։ Zis mare, o poter,
կորուսն է, որ արդեն կոց գիտենք։ Մեր առաջի կորուսը պետք է միան քեզի նայիմ ով դեր առանց ետ նայելու, միան քեզի նայիմ, որ բոլոր սակինակ բարերը կոց գիտենք արդեն։ Մեր երկրագրի մեջ չունին աշխպրացան կոց գետենք ամեն կսատ, երբ սուրպոքինի մեջ կործե երկեմ թավիթի նման, գաղոթեմ թանիելի նման, գներեմ Հիսուսի նման, երեք բարերն եմ յակմիս, ապելի կոց գիտենք արդեն։
Ոտքի վրա ասոխոսկեմ փոխա դարձաբար պիտի գարտանք 28-րդ ընթերցանությունը ընտանեկան կյանք 28 Արաքինի կինը ով կրնա գտնել Անոր կինը կոհարներեն շատ աղեկ է Անոր էրգանը սիրտը անոր վրա վստահ է ու ավարի կարոտ չլար Անիկա իր կյանքին բոլոր օրերում մեջ անոր բարիք կբերե եւ ոչ թե չարիք Անիկա կիշերով գելլե ու դանը մարդոցը գերագուր իր աղախիններում պաժինը գուդա արդիմը վրա գխորի ու զանիկա ձախու գարնե և իր ծերկերում բդուղեն այքի գդնգե Իր ասանի ավերը լավը դասնա, անոր ջրակը կիշերը չմարիր, ու իր ծերկերը իրին երդնե, ու ապողորով կպրդե, ծերկը աղային մտանա, ու ծերկերը կարողին երդնե Իր դանը մարդոց համար սյունեն չի վախնար, կանզի բոլոր ընդանիքը գրգին համտերց հակացեն, իրեն ծածկոսներ գշին է, իր համտերցը բեհեզ ու ծիրանի է Անոր հայերը դասնի կներու մեջ, երկերը իվձերու ներգեցնի, գդաղի կործեր ու ծարայ, և գադարադամի մոգների նվրա, զողություն բաղը հարանի ու վերջին օրերը դիմատականա Իր պերանը իմաստությամբ կպանա, և իր լեսվին վրա կաղցության օրենք կը, իր դանը ճամպաները կքննե, և ձուլության հացը չուդեր Անոր կաղը կելը, նզամիկայի ամիրի համարի, անոր այրն ասամիրակի կողերս կսերով, շատ աղջիկներ արագի երան, այսում ամենեն կերազանցի արար Վայեջությունը սուդ է, ու կեղեցկությունը ունայն է, սագայն դերոչ մե վաղցող գինը պիտի կովվի Դրվեր անոր իզերը կինդում են, ու անոր կործերը տրվի մեջ Honor your father and mother, that you may have a long, good life in the land the Lord your God will give you. You must respect your mothers and fathers. Honor your father and mother. Remember, this is the commandment of the Lord your God. If you do so, you shall have a long, prosperous life in the land he is giving you. Listen to your father and mother. What you learn from them will stand you in the good stead. It will gain you many honors. Children, obey your parents. This is the right thing to do because God has placed them in authority over you. Honor your father and mother. This is the first of God's 10 commandments that ends with a promise. And this is the promise that if you honor your father and mother, yours will be a long life full of blessings. Դերորդներ խոսքին դերցումը աղոտենք։ Դարձյակուարչետ կգենանք այսօր Պարապանքյան հոգիով, շնորհակալությամբ շաբաթնա մեծ կյանք տվիր և խոսենք կուդանըտ մեջ հավատացյալներով քեզ բաշտելու Նաև մեր սրտերը գշտացնելու խոսքիդ հարստությամբը, սնունդովը, դեր խնդրեմ որ դու լեցնես մեր պապակը և այսօր երբ ասկետուրս կելենք, ավելի աջած, ավելի առողջ, ավելի զորավոր, ավելի հաղթական հավատացյալներ դուրս ելենք և կյանքը աշխարհը դիմակրավենք, որպես քո զավակներդ, հաղթական Աստծոմը, հարուցյալ փրկչիմը զավակները Պարկուդանք նաև այսօրվա մասնավոր նշանակության համար, պարկուդանք մեր ընտանիքներուն համար և այդ ընտանիքներուն սյունը եղող մեր մայրերուն համար, որոնք իրենց կյանքը զոհած են, իրենց ժամանակը, իրենց տաղանդը, իրենց սերը արադությամբ դրամատրած են իրենց զավակներուն։ Խնդրեմ դեր, որ այսօր օրհնես բոլոր մայրերը, որոնք քեզ կսիրեն և որոնք իրենց զավակները քու ճամփուտ մեջ Աստծո վախովը կդաստիարակեն
եւ դուր որ ասրայի մեջ գտնվող բոլոր մայրերը այդ մտահոգությամբ ապրին եւ մայրություն ունեն։ Խնդրեմ անոնց համար, որ դակավի մայր չեն, օրտնես զանոնք եւ պատրաստես մայրության։ Եվ դաս որ դեր բոլոր հայ մայրերը աստվածային սկզբունքներով եւ հայ ասկի համոզումներով մեր զավակները դաստիարակենք, մասնավորապես այս երկրի մեջ, երբ սատանան ամեն չանք կտապե մեր զավակները մեր ձեռքեն խլելու համար։ Գաղութեմ այսօր պատկամին համար, որ մեզի պիտի դրվի, խնդրեմ դեր, որ մեր ագաշները, մեր սրդերը պանաս, որպեսզի ընդունենք եւ հնազանդենք խոսքից։ Բոլոր անոնց, որ հոշ չեն տարբեր պատճառներով, իրենց եղած տեղերում մեջ, իրենք օրտնես եւ այցելես, եւ օգտո աս բահը յուրաքանչյուրին համար, քեզի հանդիպելու, քեզի հետ հաղորդակցելու բահը ըլլա։ Գաղութենք մեզ մեհերու գտնվող մեր սիրելիների համար, ըլլա ուրիշ երկիրներու մեջ, ըլլա հայրենիքի մեջ, խնդրեմ դեր, զիրենք այցել է եւ այսօր աշխարհի վրա գտնվող բոլոր ավադացիաները, բոլոր բեմերը թող քեզ բարավորեն, այս բոլորը կանոնով խնդրենք Տեր Հիսուս, ամեն։ Դիմացարցիալ, դարձրեք մեր երկարանտիր 357-րդ երկին, 357-րդ պարապանական երկի 357-րդ։ Oh
Maçu Türkiye'de Mayre Orva Hadu Gertme Tif Çor Sayru Utsunu Megerotir Tif Çor Sayru Utsunu Meg. Ut hayrur karasun erot yer. Sire
Այս երկու դողերը թեյերի մորս համար քրած եմ, բայց այս հարավոտ ուզեմ նվիրել այն բոլոր մայրերուն համար, որ նույն հոգիով կմեծցնեն իրենց զավակները։ Իմ մորս աչքերը։ Կմնացեմ այսօր իմ մորս աչքերուն մասին, ամենակեղեցիկ սիրուն չկնաղ աչքերն այն աչքերը, որ սիրեց ընտրեց իմ հայրս, աչքեր, որ մեջ ռոբիկ տխեին ու ծայդեին անհասկնալին, այո, ամենաթանկարժեք անկին հյութմա, որ ոչ մեկ նյութ կամ հեղուկ գրնա նույնիսկ բախտadvil կամ համեմատ ծեպվիլ, այն աչքերուն աղի չուրի գաթիներուն, որ գոչվին մորմա արցունքները, այո, իմ մորս արցունքները, որ սահեցան, երբ առաջին անգամ տեսավ և կրկեցիս, երբ հիանալով աստծո հրաշքին վրա կզններ կրգի մեջին արմենածին մանուկին, արցունքներ հուսահատական, բայց նույն ադեմ վճռական, երբ մերժելի գաթը ձծել, սնունդ առնել, ներողամիտ արցունքներ, երբ կսկից պատճառելով, կհերանայի հեսիր կովեն, հուսահատական արցունքներ, բայց կամքի դեր, երբ ուզեր ունեցած ձեն ավելին, զրկանքներով մեկներ, զոհել ու դալ զավակին, դարձյալ արցունքներ, աղաչանքի արցունքներ, որ խնգաման, իրոջ կահին արջև կետակ դարձան, որ անհսկե ու բահպանեզիս չարեն, աղ աչկերտ, անքին հոգնալ աչկերտ, որ գիշերներ անքուն արդուն անցուցին, աչկերտ նուրբ տբավ շոյեցին հոգին, ճաշակավոր աչկերտ, լավակույնը զադեց, ջարեց, հաղցուցիս, աչկեր, որ չխորշեցան,
մաքուր և չինչ բահեցիս, հայ աչկերդ, որ Մեսրոպյան հայոց տարերն գարտացին, աչկերդ սուրբ, Աստծո խոսքը սերդեցին, աշխատասեր աչկերդ ժիր, որ գարեցին, օրվան հացը ջարեցին, և ահա այսօր տարիներ անցած, և ես մեծած ու հերացած, հերու կովետ, քիրգետ, կուրծկետ, քու աչկերդ թեր կհսկեն, թեր գաղոթեն և գարդասվեն, զիս կփնդրեն, Աստված օրհնե քեզի մայրիկ, քու աչկերուդ լույս անշեջ, ասխերուն բես իմ վրաս ձագին, փայլին հավետ։ Շնորհակալ ենք։ Այսօր եղբայր մենք հատու մասնակցենք Եսուին մեր մայրերուն, աչկերուն, ձեռքերուն, ոտքերուն, գիրկերուն գնահատանքը երկերուն։ Գրավիրենք սա մեր եղբայր Կոջոլանյան, մեր երդասարդ եղբայրը, որ անտներնով դերոջը պատկամդ է։ It has come to my attention that often we begin to appreciate something when we lose it. For instance, our freeways. Before the earthquake, we'd get on the freeway, we'd drive, but then the earthquake happens. Many of them were shut down. And all of a sudden, we have to think, I can't use this freeway. I have to go some other way. Every day you and I walk, and we use our legs. But oh, what happens to you when you break that leg and end up in a hospital? All of a sudden you think, I used these bones, I used these muscles, and I was not even aware of those things. A man has a heart attack, and he needs a bypass. He never thought that heart pumped 70 times a minute. How it kept him alive all these years. And our sweet mothers. Oh, how they have taken care of us throughout the years. And sometimes, unfortunately, when we lose them, it is then that we realized, oh, what a beautiful mother that I had. I will be talking about two different mothers in a short span of time. This is not the normal way that I do preaching, but this is what God put in my heart. I wrestled with Him, saying that I wanted to tell a story from the Bible, but God, being a little bigger than I am, won the match, and so I will present what He wants me to present. One of the mothers that I'll be talking about lives in the ocean, and the other one, you know, lives on land. The mother that lives in the ocean, I will concentrate on the salmon. Salmon is a fish that you often eat in restaurants. But do you know the story of a salmon? A fish that is torpedo-shaped and that has the stamina of a racehorse. They have 3 different stages in life. One of them is in the freshwater, the other in the ocean, and the next and last is back in the fresh water. I'll concentrate on the female because this is Mother's Day. Oh, the female was born, and she from the fresh water travels to the ocean. What a different environment she is in. In the fresh water there was oxygen, no salt, no pollution, no big giant predators that could eat her. And now all of a sudden she's in the ocean where things are different. It's darker, there's salt, the oxygen level has decreased, and the predators, the enemies, are bigger and they are larger. She feeds there, and she grows, because she has one purpose in her mind.
time comes. I don't know what sets it off, says scientists. But it is a compass inside of them, set by the living God, that says, it is time to go back to the waters, the fresh waters, where you were born. And so they take the journey, an unbelievable journey. They swim against current. If a current is flowing this way, they swim the opposite way. They travel at least 1,500 miles in a musical fashion. They jump and stop, jump and stop. But if they are to stop, they know that the current will carry them down, and they will have to fight it again and again and again to reach where they want to go. They climb over rocks. They jump. They go 10 feet as fast as they can and dive and throw their bodies against the rocks. They climb waterfalls, an unimaginable feat. Climbing waterfalls. At times they wait at least 2 weeks to jump, to find a path that they can find. And when they arrive, oh, they are bruised. The female is just battered. She has lost her tail. Her body is broken. And she has one thing in mind: to have her babies. The man and the female fish pair. And she begins to build a nest. She flexes her body and starts slapping the gravel and the rocks with her tail. And she tears her body apart so she can find this little nest where she could put her eggs in. And then, 2 or 3 days later, she swims to the shore and she dies. What a life of sacrifice. It's astonishing to me how this fish fought the currents, went the many miles, jumped rocks for her children. But something much more astonishing, our mothers. Oh, have you considered? Have you been in a hospital and have seen these women that come in 9 months of pregnancy? What they have to put up with. The legs that swell. The indigestion and the heartburn that they feel. The shortness of breath sometimes. Because as the baby grows within the mother's womb and grows, it pushes and it just stresses everything that it is within her body. Her lungs get a little smaller because the baby pushes up and she can't take her breaths as well as she used to. Her abdomen and her intestines are squished up and she cannot eat as she used to. She vomits. She's nauseated. Oh, the trouble that a mother goes through. It's somewhat like the little fish leaving the fresh water and going to the ocean, to a land unknown. And then she has the child. Definitely a labor of love. But oh, for the mother, it does not stop there. If she has 2 children, one older than the other, she has to tend to the young one because the young one wakes up in the morning because he or she is teething. And the older one wakes up because he or she is crying and scared of the dark. Who do they go to? The mom. I don't know why. Perhaps the mom is a little gentler. Maybe her hands hold the little baby and cuddle her up the way the baby wants to be cuddled up. It doesn't stop there, because moms today are super moms. They have to work. And so she has not slept throughout the whole night, but she has to get up at 6 and do the breakfast and get ready for work and stay alert during her work. Super mom, as it is today. Jesus, in Matthew chapter 23,
verse 37, said, "Oh, Jerusalem, Jerusalem, how I long to gather you under my wings, as a hen gathers her children under her wings." And God in Isaiah 66 said, "As a mother comforts a child, I, Jerusalem, will comfort you." Look at your mother's eyes. They are like Jesus' eyes. Both eyes weep. The mother weeps for her children. Youth, your moms weep for you because they want you to walk in the paths of righteousness. They have done so much for us. Look at her hands, the ones that wash the dishes and do the floors. How much like Jesus' hands, who was pierced and bled. Oh, look at her knees. How she, like Jesus, get down on her knees and pray that you and I would one day walk in the paths of Jesus Christ. Look at her heart. How she longs to protect you and to cuddle you, just as Jesus Christ longs to cuddle us and protect us. I want to end with this little story. A little boy wrote a letter to his mom because he thought, "I have had it in this house. I take out the garbage, Mom," he wrote in a letter, "and for that, I will charge 50 cents. And don't forget, I do everything in my room. I clean it up when you tell me to, and for that, I will charge $1. And Mom, don't forget, because when I go outside, I'm taking out the garbage and cleaning out the yard and the garage. And for that, it's a $2.50 charge." He left it on his mother's bed. Oh, the wise, wise mother took this little letter, turned it around, and started writing. "My dear, precious child, I carried you in my womb, no charge. I brought you up, no charge. I take care of you when you have a fever, no charge. I wash your clothes, and I do cook for you, no charge. And don't forget, I love you with all of my heart, no charge." This little boy, when he saw that letter, ripped his letter, came to his mother, and said, "Mom, this is all paid for. Thank you, Mom." For the youth, I challenge you as well as I do myself, not to appreciate our moms once a year. And not on Mother's to say when we're running out to play basketball, "Happy Mother's Day, Mom, I love you much and I gotta go." No. But to appreciate her every day, because she has been given to you by the gracious Lord Jesus Christ. Ringraziamo quasi del hotel Batkama. Երաբերենք եստեր կուր կույունջանը, որ երկով մասնակցիայս պաշտամունքին և տաշնագեն երակության անի կույունջանը։ When my sister-in-law Vicky called me a few weeks ago, I listened, and she says, "You know, Mother's Day, we'd like to honor my mother-in-law, Lucia Kunjan. And I'd like you to sing the Alleluia by Mozart
And I thought at that moment, why that song? I mean, it's kind of joyful, isn't it? But I didn't say anything to her, but this was in my heart. And I felt funny, actually, about doing this. This morning she called and she said, would you like to say a few words? Well, I usually sing, but I'm not a very good speaker. But I thought and I prayed and I said, Lord, if there's something you'd like me to share, you bring it to my memory as I go up there. So this morning in prayer he said, I want you to sing that Alleluia, and we must be joyful. Even though we are sad and we miss her, she's in heaven. So this is for her and all the mothers that are in heaven, rejoicing with our Lord Jesus Christ. My mother-in-law, until the last breaths that she took, the only time that she seemed to be without any pain is when we went and sang. And I remember this song, and if you know it, just join in with me. Hallelujah.
Աստված մարդկությունը շատ նոր փարիքներով վշտած է եւ անոնց գարել որակույներն նեգնալ մայրուն է։ Շատ դարներ առաջ ընտանիք մայրցելեցի, որ վերջերս իրենց մայրը գործընծած էին եւ հյուրասենյակի բանին վրա են գաղված պլակ մուշատությունը սկրավեց, որոնց վրա այսպես գրված էր What is home without mother? Ինչ արժեք ունի դունը առանց մոր։ Որովհետև մայրն է դան համը հոդը, մայրն է դան զարդը և գեղեցկությունը։ Մայրեր օրվարիթով լավ է հիշել ընկերության ունեցած մեծ բարկը մայրերուն հանդեպ։ Աստծո փառք դալ անոնց համար ու կգնահատել անոնց կատարած թերը։ Մոր կորձը ընտանիքեն ներս և ընտանիքեն դուրս բազմագոմանի թերմն է։ Մայրը ընտանիքեն թագուհին է, բայց նաև ընտանիքեն սպասուհին։ Դանդիգինը նաև լվացարարուհին, արտուգիչը, գարգդողը, պետքին համացայն ան գլա բզիգներուն ուսուցչուհին, և երբ անոնք խաղաղությունը գխանկարեն գթարնա ոստիգան, և երբ անոնք գրիվի պրլվին մայրը գլա թադավոր, և երբ բզիկներեն մեկը գինա և ձունգը բիվիրավոր է, այս անգամ մայրը գլա բժշկուհին, իսկ երբ մանուկը գհիվանտանա, մայրը գթարնա հիվանտապահուհի ու անոր նրսություն գնե։ Ընտանիքին քնումները ընողը խոհարարուին, բնակները լվացողը, բզդիգներուն շոֆերը, երբեմն ալ ամուսնույն շոֆերը, դժբախտաբար նաև ընտանիքին հայրը, երբ ընտանիքը հայր չունի, ընտանիքին տրամշահողը։ Դանդիգինը արդմենը մինչև իրգուն անընդհատ աշխատեցավ և այս հիշալ պաներեն շատերը գրավ, դերմ հասավ, որ այլևս ոտքի վրա գենալու վիճակ չուներ և հոն գտնվող ազգաթորին վրա ինգավ։ Դեիշտ այդ միջոցին ամուսինը կորձեն եկավ և նայեցավ գնոջը և ասավ, ինչ լավ է գինը լալ և ամբողջ օր նստին։ Միայն զավակներ չեն, որ գրնան ապերախտը լալ իրենց մայրերուն, նաև ամուսիններ գրնան ապերախտը լալ իրենց գիներուն։ Դիպայր մայրմը, լավ օրնագելի մայրմը, անցնազող մայրմը, սիրվելու, հարկվելու և կնահատվելու արժանի է։ Ոչ միայն իր ընտանիքին կողմ է, այլ նաև ընկերության կողմ է։ Առաջին համաշխարհային պատերազմին ամերիկացի երիտասարդը շատ լուրջ վիրավորվեցավ
եւ շարունակ mother parը գոլովեր քիշեր ծորեք այն ասիջան որ ամերիկյան փանագը լուր գրգեց ամերիկա եւ սավ այս զինվորին մայրը առաջին արիտով գրգեցեք զինվորը մարած վիճակի մեջ մայրը եկավ գեցավ կովը ցերկը դուն ջագլին վրա տրավ եւ երդասարդ զինվորը հսավ մորս ցերկն է մոկագամ թուբում մներ որը սկաց որ միայն մորը ցերկը այդպես գերնար զինք բրգիտարել քնահատությունը քաչալերություն գլա մղիչ ուժմը գլա եւ քնահատվող ավելի երանթով ավելի հավատարմությամբ գնե իր կորցերը եւ լավ է որ այդ քնահատությունը լազավակներու լամուսիներու գոմե ավելի հաճախելա որ մայրը քիդնա որ իսկապես դան մեջ իր ծառայությունը գնահատվի գարժեքավորվի քաչալերությունը անհրաժեշտ է ոչ միայն մայրելու այլ նաև ուրիշ մարզերեներս Հովիվ մգիրագյարդուն կարոզեց, բայց այնպես զսկաց, որ կարոզը շատ աղկադ էր և ոևէ մեգուն օրգնություն չեղավ։ Դուն երթալեն վերջի գանչեց իր խապշիգը սպասավորը և սավ Ջոն կնա սարգավակներունս է, դրամատուրքյունս դեղը չէ իրգվան ժողովին ուրիշ խոսով մթող գարկացվեն։ Սպասավորը բադասանեց դերի մսավ բայց վստահ եմ, որ շատերուն սիրտը պիտի ներվի, որտեղ պիտի չխոսիս այս իրգուն։ Որովհետև սավ այս արդու մինչ պաշտամունքեն դուրս գելեինք, երկու դիներ կխոսեին և մեկը գսեր այս արդու շատ ընջված, գոդրած սրդով պաշտամունքի եկա, բայց պատկամը զիս գաստուրեց, զիս նորոքեց և հիմա մղիթարությունով և խաղությունով դուն գվերաթարնամ։ Բայց քանի որ դրամատուրքյունը դեղը չէ, երտամ սեմ սարգավակներուն, որ ուրիշ մեկը պատրաստեն և հովիվը սապ ոչ մերթար դրամատուրքյունս դեղը եկավ։ Կարևոր թերք գադար է քնահատություն և քաչալերություն։ Այս արդու Պետլեհեմացի Նոյեմին գուզեմ ներգայացնեմ ցեզի իբրև դիբար մայրմը և նաև իբրև դիբար գեսուրմը։ Ժամանակ չունինք հերթալու համար պատմությունը, բայց պատմությունը գտնվի հլութակրկին մեջ։ Այս կինը իր ամուսնուն և երկու զավակներով Պետլեհեմը ցկեցին սովի պատճառով և Մովաբի երկիրը կացին։ Հոն ժամանակ մը վերջը խեղճ կինը իր ամուսինը գործընծուց։ Հեշ բան է գնոջը համար իր ամուսինը գործընծնել։ Եվ մենք կգարեկցինք մեր մեջ գտնվող բոլոր այրի քույրերուն։ Այդ չերպավեր երդասարդ զավակներն ալ գործընծուց մեկը մուսին ետևեն և մնաց երկու գրաբաշտ հարսերով։ Որոշեց Պետլեհեմ վերադառնալ, իր որոշումը հայտնեց իր հարսերուն ու սավ անոնց, որ անոնք Մովաբի երկրին մեջ մնան։ Բայց խրոտ բնտեց
իրեն հետ Պետլեհեմ վերաթարնալ։ Եվ միասին Պետլեհեմ վերաթարցան։ Այս կինը հոգևոր պարեմասություններով օժդված կին է։ Ազնվություն, համեստություն, զոհողություն, փափկանագատություն, մայրական սեր կմիանան այս կնոջ մեջ արդատրելու համար բացառիկ նկարակերման, որ արժանի է գնահատության։ Գրնա ըլլալ, որ այդ նկարակերը կպարտեր իր երկարադեպ դարաբանքին, որ իր բաժինը եղած էր այս կյանքին մեջ։ Մարդկային դարաբանքը մարդը կմերմացնե։ Զինք թիմացինին վիճակեն հասկնալ գուդա իրեն, կհամեստացնե, գարեգից կնե ուրիշներում։ Առաքինություններ կան, որոնք դարաբանքի մեջ մենք միայն գրնանք ցերկ ցկել։ Երկինքեն եկող ցայներ կան, որոնք միայն արդասված հովիդեն անցնելու ադեն գրնանք լսել։ Աստղեր կան, որոնք կարելի կլադեսնել միայն, երբ գիշերը չափազանց խավար է։ Ինչ օրհնյալ բան է լավ մայրմը, օրհնագելի մայրմը, աստվածաբաշտ մայրմը, աստվածավախ մայրմը, ինչ լավ բան է լավ մայրմը, որ կզոհվի իր զավակներուն համար, և իր զավակները կբարձենան իր մով, և կսեն իմ մայրս, լավակույն մայրն է մայրերու մեջ։ Երանելի է այն մայրը, որն հանդեպ իր զավակները գրնան այդ վկայությունը տալ։ Մայրը դան մեջ գրնան էլ այն ինչ որ ուրիշ վայևե մեկը չգրնարունել։ Աստվածադուր բարգևներ ունի մայրը, Աստված միայն մայրերուն տված է այդ բարգևը։ Մենք ամուսինները զուրկ ենք շատ մխաներ են, որոնք մեր դիգինները մայրեր արատորեն ունին։ Ամուսին մայրգինը գործընծած էր, 5-6 տարեկան բզդիգ աղջնակ մոնեին, շոկեգարկով գջամփորտե, որբեսի այս բզդիգը իր ասկականներուն դանի, որբեսի խնամք դանին։ Եվ այս բզդիգը անանքիս եղավ շոկեգարկի մեջ սկսալ, ինչ որ մայրը, ինչ միջոցներ որ գիտեր, զինք հանդարտեցնելու համար, թավարար չեղան բզդիգը հանդարտեցնելու, ավելի ջչալով սկսավ։ Դժբախտաբար այդ վագոնի մեջ միայն այր մարդիկ էին, բոլորն ալ փորձեցին իրենց միջոցները, բայց ովևէ մեկուն կործածած միջոցը բավարար չեղավ այդ բզդիգը հանդարտեցնելու։ Քովի վագոնեն դիգին մլսեց այդ ջիչը, եկավ, հետաքրքրվեցավ, ասավ ինչու մանուկը գջչա, սին այս մանուկը մայր չունի, որպե և ես հայրը չեմ գիտեր այս մանուկը հանդարտեցնել, անոր համար է որ գջչա, ասավ ինձի տվեք, կրգեց այդ ջչացող մանուկը, գագու գուրցքին վրա հանչեցուց, քիչ մշարժեց, ես վարգյան չդևեց, մանուկը հանդարտեցավ, լրեց, սկսավ անուշ կնանալ։
մորը քիրգը, մորը ցերկը, մորը դբումը, սկանչելի բարգևներ են, որ Աստված մայրերուն դված են։ Ուզեմ ցեզի մի քանի գեդեր հիշել այս Նոյեմի մասին։ Այս գինը ազնվական գին մներ։ Ինչ են գրնամ թադել իր ազնվականը լալը, որովհետև երբ գինը իր հարսերը աղջիկներս գգոչե, այդ գինը ազնվական բեհոքի գինման է։ Կեսուրներու մասին գարկը պաներ գլսենք, չենք գիտեր ինչ ասճան, այդ ասված պաները դիշտ են, որովհետև նույն կանալ հարսերու մասին գլսենք, մենք այս արկը հոս չեգանք գեսուրները և հարսերը թադելու, բայց հոս գեսուր մգա, որում թեմ ոևե մեգուն պերանը չյուրնարպացվիր։ Նոյեմի և հրուտ, դիբար գեսուր և դիբար հարսեր։ Սիրո այս հարաբերությունը անհրաժեշտ է ընտանեկան ամերաշկյան համար, խնամիական ամերաշկյան համար, այս սիրո փոխադարձ հարաբերության համար։ Ինչպես անցյալ գիրակի արդու գաբիկներու օրնագեն սորվեցանք, երկուքին համարալ, գեսուր և հարս, չտեսնել, չլսել ու չխոսիլ, շատ օգտակար գլա այդ համերաշկյունը գարելինելու համար։ Երկրորդ, այս կինը ոչ միայն ազնվական էր, այլ նաև հոգևոր էր։ Իր կրխուն եկած թշպատությունները փոխանակցինք Աստուծմե հեռացնելու, ավելի Աստուծո մոտեցնելու ծառայած էին։ Հավատացյալներու գանտիմենք, որոնք կսեն, ես այս կանդարիներ առաջ հավաշխարած էի և բավական տարիներ հոգևոր կյանք ապրեցա, բայց նեղություններու պատճառով հոգևոր կյանք են ինգա։ Նեղություններ հավատացյալը հոգևոր կյանք են չեն ցկեր։ Նեղություններ հավատացյալին կյանքին վատառողջ ըլլալը կփաստեն։ Օթոյիմը հիվանդ ըլլալը չլալը զարի բերի վրա հայտնի գլա։ Շիդակ ջամփու վրա կալով օթոն գնայիս զարի բերի վրա գենա ինչու, որովհետև հիվանդ է։ Հիվանդ հավատացյալներն են, որ նեղություններու չեն անտիմիր, առողջ հավատացյալը նեղություններու պատճառով ավելի գարողչանա, ավելի գզորանա, ավելի գահարաչանա և ավելի գարմատանա հոգևոր կյանքի մեջ։ Այս գնոջ մեջ դեսնված բարեբաշխությունը այնպես լավ դպավորեց իր գրաբաշտ հարսը, հրութը, որ ան իր գեսրոջ գրոնքը և Աստվածը որդեգրեց։ Երբ Նոյեմի իր հարսերում նսավ, որ ետ թարնան, հրութ պատասխանեց, քու ժողովուրդը իմ ժողովուրդս ըլլա, ու քու Աստվածը իմ Աստվածս ըլլա, հրութ 1:16։ Մովափացիները գրաբաշտ ժողովուրդն էին, և զաստված Էլոհիմ անունով գջանշնային, իսկ եբրայեցիները զաստված Եհովա անունով գջանշնային, այնպես որ շատ թյուրությամբ գզանազանվեր հրյայիմը և գրաբաշտիմը Աստծո անուններով, և եբրայեցերեն պնակրին մեջ փոխանակ ըսելու քո Աստվածդ իմ Աստվածս ըլլա, գսե քու Եհովատ իմ Եհովաս ըլլա։ Ուրեմն, իր Աստվածը ցկած և Եհովա Աստուծո դարձած էր, Եհովայի գրոնքը որդեգրած էր և ասիկա գվարդեր իր գեսրոջ բարեբաշխության, իրեն վրա ցկած հոգևոր աստվածության։
եւ երանելի է այն գեսուրը, որ գրնա իր հարսը Քրիստոսի առաջնորդել եւ երանելի է այն մայրը, որ գրնա իր զավակները իր ցերկով Քրիստոսի առաջնորդել։ Եվ վերջին գետս այս գինը նաև շատ դիսցիպլինի գին մներ, այսինքն ծրագրով գաշխատեր, գազմագերված գաշխատեր, գարկ կանոնը գսիրեր եւ շատ գեղեցիկ գերբով իմաստության կարգադրեց Հռոթին Պողոսի գինը լավը։ Մայրը դան մեջ այդ քիչ առաջ հիշված բոլոր մաները լալեն վերջը պետք է լա իր զավակներուն բարի օրինակը։ Պետք է ներշնչե իր զավակները, ոչ միայն Աստծո վախով, այլ նաև գարքով եւ կանոնով, որովհետեւ մարդումը հարաշտեմությունը կյանքի մեջ գախյալ է իր գարկաբանութենեն, ինչ աստիճան ծրագրով գազմագերված եւ դիսցիպլինով պիտի ապրի եւ կործե իր հաջողությունը գսեմ ադգե գախյալ միտորլա։ Հաջողություն պետք է անգալե այն երասարտը, որ երբեք չի ծրագրեր, որ երբեք չի գազմագերբեր, որ գարկ կանոնի հանդեպ երբեք փարքան չունի, որ երբեք կարևորություն չի դար։ Ոչ ինքն է, ոչ ուրիշներ, թե ինչպես պիտի սկսի օրը, ինչպես պիտի վերջացնե։ Մայրը պետք է ծրագրով, գազմագերբով, գարկանոն սիրով, գինը պետք է լա եւ այդ բոլորը պետք է սորվեցնի իր ոչ։ Մենք մայրերը կքննենք, բարձր համարում ունենք մայրերուն հանդեպ, բայց նաև մայրեր բարդականություններ ունին։ Մինչ մեկ կողմեն մեր քննության արժանի է, մյուս կողմեն ընկերությունը իրենց մեկ գարկը բաներ կբահան չէ, եւ մայրը պետք է այդ բարդականություններու մեջ հավատարիմ գտնվի։ Ընտանեկան բարեկրթությունը դարձյալ այդ բարդականություններն մեկն է, որոնց մեջ մայրը պատասխանատու է իր ընտանիքին անդամները, իր զավակները այդ ընտանեկան գրթությունով մեծցնել։ Երիտասարդը ոչ միայն Աստուծո ընդունելի պետք է լա, այլ նաև ընկերության ընդունելի պետք է լա։ Մեկը գրնա շատ հոգևոր լա, բայց մյուս կողմեն ընտանեկան բարեկրթության օրենքներեն զուր լալուն համար ընկերության ընդունելի չլա։ Social manners, table manners are very important for a teenager, for a young man, for a young woman. We must not only be acceptable to God, we must be acceptable to people around us, what they think of us. Unfortunately, I have sat down to eat with college and university graduates, and I noticed that they don't know table manners. They don't know how to eat, they don't know how to drink, they don't know how to ask the sugar or the salt. Evaskat Savaliye. Մեկը գնա շատ հոգևոր լալ, բայց եթե ընտանեկան բարեկրթություն չունի, եթե կենսաղավարության օրենքները չի հարգեր, հակառակ իր սրբության եւ իր աստվածավախության չի գնար լավ աստեցություն ցկել իր շրջապատին վրա, ընդհակառակը մի խրճեցնե, միդասեն հավատացյալ աստվածները բոլոր անգիրտ մարդիկ են, իր վկայությունը աստեցություն պիտի չունենա, իր հոգևոր կյանքը աստեցություն պիտի չունենա։ Ասկա մեր կյանքին մեկ մասն է, որ գուզեմ ծեր վրա ցեզի իշել, շեշտել, որպես կարևորություն տալ։
եւ մանավանդ մեր նոր սերունդը, որտեղ միայն կարևորը ապաշխարել երկինք երթած չէ, կարևորը մեր շուրջը գտնվող ընկերության վրա աստեցությունը, թվական աստեցությունը փանեցնել է, այս է կարևորը, որտեղ մենք գործ ունենք երկրի վրա, իբրև հավատացյալներ, իբրև եկեղեցի, այդ գործը պետք է կատարենք եւ այդ գործի մեջ պետք է հաջողենք։ Հոգևորություն եւ նաեւ գենցաղավարություն, ասոնք երկուքը միասին կընթանան։ Եվ վերջապես պատմությունը շատ քեծիկ գերբով վերջացավ, որքան ճիշտ է Սամոս 2-ին խոսքը, որ իրիգունը լաց կա, այդ սարդուն ուրախություն, Սամոս 35-րդ համար։ Եվ այս խեղճկինը հագարականորը շատ թշվակներ դեսավ, վերջը ուրախացավ, հրոտ փոս ելան ստացավ, մեծահարուստ մարդ մներ, և զավակ մոնեցավ, և թրացները ասին, Նոյմի որդի մնցնավ, չսին թորնի մնցնավ, Նոյմի որդի մնցնավ, դիբար եսուր, դիբար մայր, որ գրնա իր հարսերուն մայրը լավ, դիբար մայր, որ գրնա մայրը լավ իր թորնիկին, մեկ բադնություն իտ բադմեն, և ի վերջացնեմ, այսօր պացարի գորմներ, մենք ժամին 12-ին, Գվերջացնենք ընդանրևես, բայց ներողամիտ երկդարի մի անգամ միայն գբադահի այս տեսակ պաննա, շատ դարներ առաջ սկողյո մեջ, շատ ծմերվա ծուրդ օրմը, երդասակ մայրմը, իր 5-6 ամսվա մանուգը պատտած և գործքին ծեմած ճամփայելով, քալելով, մեկ քուրեն ուրիշ քուր երթալու համար։ Երթալին մեկ ժամ վերջը սոսկալի ծունելու սկսավ, քուացիները մտաղվելով սկսան, ասին այս խեջ գինը ծունի բիդը հանգտիվի, բիդի չգերնա իր երթալիք դեղը հասնիլ, որ պետք է 2 ժամ կալեր։ Ուրեմն այդ քուացիները մի քանի քաչ երդասարտներ ճամփայելան, որբեսի հետավնթեն, թե ինչ բադայեցավ այս գնոջ։ Եվ անոնք մեկ ժամ կալել է վերջը, այս կինը դեսան ժայրիմը խորոչը, ժայրին գրտնած, բայց երբ կովը կացին, դեսան, որ մերած էր։ Իսկ մանուկը ինչ եղած էր, նայցան, որ կովը իր վերարգույն մեջ պատտված մանուկը ողջ առողջ կքնանար։ Հարին գերգուկն արբերին և ասկականներ այդ մանուկին խնանք տարին և այդ մանուկը մեծավ, այդ մանուկը բարձր ուսում ստացավ և այդ մանուկը դարձավ անկլյո ամենեն նշանավոր վարչավետներեն մեկը և անոր անունն է Դեյվիդ Լոյդ Ջորջ։ Եվ այս մարդն էր, որ իր ջարերեն մեկուն մեջ ասավ, to serve Armenia is to serve civilization։ Հայաստանի ծառայել, քաղաքագործության ծառայել կնշանակե։ Մեր հարկանքները, մեր կնահատությունը, բոլոր օրնագելի աստվածավախ մայրերուն և մեր աղոտքը, որ Աստված այդ տեսակ մայրերուն թիվը ագերցին է մանաման մեր ասկին մեջ իր պարկին համար։ Oricum, Astro, bat caminamos, de noi շնորհակալություն գայթենք այստեղ քրոջ Քրիմջանի եւ Անիկ Քրիմջանին Գեղեցիկ երկով եւ նվակով պաշտամունքի մասնակցելու համար։ Հիմա վերջին երկով եւ աղոթքով պիտի պաշտվենք, դուրս ելնելու ադեն
Happy Mother's Day, անգլերենով թերթիկներ կան դրան առջև, անոնք որ անգլերեն կգարտան կամ անգլիացի բարեկամներ ունին գուզենան ստալ կդան ստալ։ Շատ։ Կարծեմ երկրան թիվ 461 երոտ երկին թիվ 461։ Գեղեցիկ ամեն շենքի թիվ 460 երկեք առաջին երկրորդ համարը և վերջին համարը ոտքի վրա 1, 2 և 4 Քեզ կհարգեն, այն մայրերուն համար, որ են զավակներուն օրնագեն հարևաշտյան մեջ, աստվածահատյան մեջ, որ են զավակներուն աղոթել գսորվեցնեն, որ են զավակներուն քեզ սիրել գսորվեցնեն, և գաղոթենք, որ թուն շատ սնես այդ տեսակ մայրերու թիվը, և գաղոթենք մեր մայրերուն համար, որբեսի պարիտ ցերկըտ անոնց վրանըլլա, որբեսի անոնք քեզ մով զորանան և իրենց մայրական բարդականությունները լիուրի կատարեն և մենք ունենանք նոր սերունդը, երդասարտներու սերունդը, որոնք աստծովախով մեծած են և որոնք պատիվ պիտի բերեն մեր ասպին և նաև փառք քո անվանից և հիմա խաղաղության մեզ արձակ է այսօր վանտացկին քո անուշ ներկայությունդ մեր բոլորին հետըլլա Դեր Հիսուսի անունով